Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Եթերում ազգային հայեցակարգ հաղորդումն է։ Այսօր ես իմ տաղավար եմ հրավիրել սահմանադրագետ, իրավաբան Վահե Գրիգորյանին։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հյուրընկալվեցիք իմ տաղավարում։ Պարոն Գրիգորյան, հարցերը, որ այսօր կքննարկենք, թերևս ամենահրատապներից են։ Նախ եւ առաջ սկսենք նրանից, որ այս վերջին երկու շաբաթը կարանտինային ռեժիմը կարծես թե ավելի ու ավելի ուժեղացվում է։ Չնայած ռեժիմը դուրս չէր եկել, բայց ամենայն դեպս թերևս մատերի արանքով էին արդեն նայում եւ դիմակ կրելուն եւ ընդհանրապես սահմանափակումներ, կարծես թե այդ ամենը մենք չէինք զգում։ Իսկ վերջին նիստի ժամանակ, կառավարության նիստի ժամանակ եւ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ պետք է խստացնել, ուժեղացնել հսկողությունը, խստացնել կարանտինային ռեժիմը եւ հիմա նորից շատ խիստ հետևելու են, որպեսզի փակ տարածքներում անպայման դիմակ կրեն։ Այս ամենը նաև փոխկապակցվում է պատվաստումների խնդրի հետ։ Մենք տեսնում ենք, որ առողջապահության նախարարության ներկայացուցիչներն էլ շարունակ ինչ-որ նոր որոշումներ են բերում, որոնցով մարդկանց դրդում են պարտադիր պատվաստման։ Չնայած օրենքը արգելում է դա, բայց փաստացի մենք տեսնում ենք, որ այնպիսի պայմաններ են ստեղծում, որ մարդիկ կամավոր, այսպես ասեմ, բայց իրականում պարտադիր ստիպված լինելով գնում են այդ պատվաստումներին։ Որքան ես գիտեմ, որոշում կա, որպեսզի ուսումնական հաստատություններում կամ անպայման պատվաստվեն, կամ 2 ամիսը մեկ տեստ հանձնեն։ Բոլորիս համար հասկանալի է, որ ուսուցիչ իր աշխատավարձով դժվար թե ամիսի 2 անգամ ներողություն, ոչ թե 2 ամիսը մեկ, հա։ Այսինքն ուսուցիչը մոտապես 80-ից 100,000 դրամ աշխատավարձից յուրաքանչյուր ամիս միայն 30,000 բնականաբար չի կարող տրամադրել այդ տեստերին։ Ու եթե անգամ դու նման պահանջ ես դնում, գոնե տեստերը կարելի էր անվճար անել, հա, ինչպես ասենք պատվաստումները։ Բայց ձեր կարծիքով այս կարանտինային ռեժիմի ուժեղացումը, հա, նորից եւ այս պատվաստումների հետ կապված այս աղմուկը, պարտադրանքը կապ ունեն իրար հետ։ Տեսեք, նախ սկսենք նրանից, որ նախորդ տարի հունիս ամսին դրվեց դիմակի կրման պարտադիր պահանջը եւ ես առաջին մարդն եմ եղել, առաջին մարդկանցից մեկն եմ եղել, ով բարձրաձայնել է, որ կան բազմաթիվ իրավական խնդիրներ դրա պարտադիր լինելու հետ կապված եւ իմ բարձրացրած մասնագիտական իրավական խնդիրները ապացուցվել են վարչական դատարանի արդեն իսկ կայացված 21 վճիռներով, որոնցով դիմակ նշանակելու դիմակի չկրելու համար նշանակված տուգանքները ճանաչվել են անվավեր։ Դրանք արդեն իսկ ապացուցել են, որ դիմակի կրման պահանջը եւ վարչարությունը, որը իրականացվել է ոստիկանության կողմից քաղաքացիների նկատմամբ, եղել է ապօրինի։ Դրանից հետո կարծես երևի վախենալով եւ տեսնելով իրավական խնդիրները, որոնք կան, կառավարությունը նահանջ տվեց եւ միայն փակ տարածքներում դրվեց դիմակի կրման պահանջը։ Ինքնին սակայն դրանով խնդիրը չի վերանում։ Մենք ականատես ենք եղել, երբ իբր թե կառավարության կողմից արդյունավետ համարվող անհատական պաշտպանության միջոցները ճշտությամբ օգտագործող անձիկ շարունակել են վարակվել կորոնավիրուսով եւ շատ դեպքերում հակառակ արդյունք են ունեցել։ Ես ինքս իրավաբան եմ, չեմ կարող բժշկական եզրակացություն տալ, սակայն ակնհայտ է, որ չի կարող հանուն անգամ բժշկական արդյունավետության խախտվել անձի սահմանադրության 2-րդ գլխով նախատեսված հիմնարար իրավունքներն ու ազատությունները, իսկ դիմակների մասով պահանջը հետեւաբար պարտադիր կրման մասով հակասում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 2-րդ գլխի 39-րդ հոդվածով նախատեսված մարդու ազատ գործելու իրավունքին։ Ինչ վերաբերվում է պատվաստումներին, չկրկնեմ եզրույթը, որ ես բժիշկ չեմ հանդիսանում եւ դիտարկում եմ հարցը բացառապես մասնագիտական տեսանկյունից։ Ես ինքս չեմ կարող ասել արդյոք մարդիկ պատվաստվեն թե ոչ, բայց երբ որ ստեղծվում են այնպիսի պայմաններ, երբ քաղաքացիները ստիպված են գնալու պատվաստման, եւ դա հարկադիր բնույթ չի կրում, այստեղ արդեն գործ ունենք մարդու հիմնարար իրավունքի եւ ազատության խախտման հետ կրկին 39-րդ հոդվածով սահմանված կարգով։ Չեմ ցանկանում նշել այն իրավական խնդիրները, որոնք առկա են, որովհետեւ 2 անգամ թե արտակարգ դրության, թե կարանտինի սկզբնական հատվածում իմ կողմից բարձրաձայնած խնդիրները կառավարությունը շտկել է եւ դրա արդյունքում սկսել է ավելի համեմատաբար ավելի որակյալ տուգանք նշանակելու մասին որոշումներ կայացնել, բայց ես խաղաքարտերը միջև վերջ չեմ բացի եւ չեմ ներկայացնի այն բոլոր իրավական խնդիրները, որոնք առկա են,
այլ այն քաղաքացիները, ովքեր ինձ կդիմեն իրենց իրավունքների պաշտպանության մասով, կարող են հանգիստ լինել, որովհետև նրանց իրավունքները արդյունավետ կպաշտպանվեն Հայաստանի Հանրապետության վարչական դատարանում կամ այլ դատարաններում ըստ անհրաժեշտության։ Ինչ վերաբերվում է պարտադրանքին, նախ սկսենք նրանից, որ երբ կարանտինի վերաբերյալ իրավական կարգավորումների փաթեթը բերվեց ազգային ժողով, այնտեղ նախատեսվում էր, որ պատվաստումները կլինեն պարտադիր։ Մեր բարձրացած մասնագիտական խնդիրների եւ պահանջների արդյունքում այն փոխարինվեց կամավորով, այսինքն մենք կարողացանք մի հաղթանակ ապահովել դեռևս նախորդ տարի։ Սկզբնապես, այսինքն նման նախագիծ է եղել, որ պիտի անպայման պարտադիր լինի։ Այո, սկզբնապես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 7-րդ գումարման նստաշրջանում ներառված էր, երբ կարանտինի նախագիծը առաջի անգամ բերվեց ամբողջական փաթեթը, ներկայացված էր, որ պատվաստումը կարող է լինել հարկադիր։ Հիմա թերևս այնպես չէ, ինչպես նախատեսվում էր այդ նախագծով, մենք ներկայացրեցինք, որ սա չի կարող այսպիսի իրավական նորմ գոյություն ունենալ, որովհետև եթե մնացած դեպքերով գուցե շատերը փորձեն վիճել սահմանադրականության կամ օրինականության, վարչարարության արդյունավետության եւ օգտակարության վերաբերյալ, ապա այդ դեպքում արդեն անգամ մասնագիտական բանավեճի բռնվել նրան իմաստ, եւ դրանից հետո հարկադիր պատվաստումը փոխարինվեց կամավոր պատվաստմամբ, տարբերակով, ինչին մենք ականատես ենք լինում, դեռևս այս պահին գոնե հարկադրանք չկա, սակայն երբ որ ներկայացվում է պահանջ, որ փակ տարածքներ, խանութներ, աշխատանքի վայրեր գնալու դեպքում անձիկ կամ պետք է պատվաստվեն կամ հանձնեն թեստեր որոշակի ժամանակահատվածում մեկ, այդ դեպքում քաղաքացու վրա ոչ օրենքով, այլ ավելի ցածր իրավաբանական ուժ ունեցող նորմատիվ իրավական ակտով դրվում է պարտականություն, ինչը ինքնին խնդրահարույց է։ Երկրորդ, երբ հանրային միջոցների հաշվին գնվում էր պատվաստանյութեր, այդ նույն հանրային միջոցների հաշվին գնվել են նաև այդ թեստավորման համակարգերը։ Այսինքն մի դեպքում, քանի որ պետության գումարը, պետական բյուջեն ձևավորվում է հանրային միջոցների հաշվին։ Բոլորս էլ գիտենք, հարկեր, տուրքեր, պարտադիր այլ վճարներ, տուգանքներից գեներացվող եկամտի աղբյուրներ։ Եվ եթե մի դեպքում պետական միջոցներով գնված պատվաստումները անվճար են, ապա ինչու թեստերը չպետք է լինեն անվճար։ Եթե թեստերը լինեին անվճար, այդ դեպքում գուցե խնդիրը այն աստիճան չէր լինի, որքան հիմա է, այսինքն քաղաքացուն առաջարկում են կամ անվճար պատվաստվել կամ վճարովի թեստ տալ, մինչդեռ գոնե առնվազն թե բարոյական, թե որոշ մասով նաև իրավունքի տեսանկյունից ճիշտ կլիներ, որ երկուսն էլ լինել անվճար։ Այսինքն այստեղ տեսեք հստակ այնուամենայնիվ զգացվում է, որ դրդում են ամեն դեպքում պատվաստման, որովհետև իհարկե շատ ավելի գերադասելի է մեկ անգամ պատվաստվել անվճար, քան ամիսը 2 անգամ վճարել եւ ՊՇՌ տեստերը հանձնել։ Այն էլ այն սոցիալական պայմաններում, այն տնտեսական ճգնաժամը շատ ավելի մեղմ է, քան այն իրավիճակը, որը առկա է Հայաստանում։ Ճգնաժամ անգամ անվանել չի կարելի, այս տնտեսական կոլապսի պայմաններում անձին դրդել չպատվաստվելու դեպքում հանձնել թեստ, որի արժեքը տատանվում է 10-ից մինչև 20,000 դրամ։ 15,000 դրամ։ 15,000 դրամ։ Դա անձի համար առաջացնում է ծանր իրավիճակ կարող է առաջացնել, մեկը հենց ուսուցիչների մասով, մենք գիտենք, որ ցավոք սրտի Հայաստանում ուսուցիչները վարձատրվում են չափազանց ցածր եւ նրանց կամ առհասարակ ցանկացած աշխատողի հարկադրել գնալ վճարովի թեստ հանձնելու այն դեպքում, երբ երկուսն էլ գնված են հանրային միջոցների հաշվին, սա արդեն տրամաբանությունից է զուրկ։ Եվ վերջապես Հայաստանը այն վիճակում չէ, որ առաջնային խնդիրը լինի պատվաստումը կամ թեստը կամ դիմակը։ Հավատացեք, Հայաստանը ունի այնպիսի ծանր խնդիրներ, կանգնած է կործանման եզրին, եւ այս պայմաններում, երբ սահմանին ամեն օր ունենում ենք զոհեր, երբ ադրբեջանական ագրեսիան շարունակվում է, այնտեղ կարծես անգործություն է։ Մի բան էլ իօքուտ չեն կատարվում այնպիսի գործողություններ, որոնք կլինեն իօքուտ Հայաստանի Հանրապետության։ Բայց այսպիսի իրավիճակում խոսել բացառապես կորոնավիրուսի մասին տպավորություն է, թե Հայաստանի Հանրապետությունը ոչ մի կորուստ չի ունեցել, ոչ մի տնտեսական խնդիր չկա եւ մեր գերնպատակը կորոնավիրուսի դեմ պայքարն է։ Դե ճիշտ ասած հիմա ներկայիս կառավարությունը մի քիչ այլ գիծ է բռնել, եթե հավատանք մեր էկոնոմիկայի նախարարին, մենք ուղղակի ապրում ենք չնաշխարհիկ տնտեսության պայմաններում, հենց այդ բառն էլ օգտագործել էր իմիջիալոց իր Facebook-յան գրառումներից մեկում, եւ նույնիսկ վերջի անգամ ինքը նշել էր, որ մենք տնտեսական շատ ավելի մեծ թռիչք ունեցանք, քան սպասում էինք,
Այսինքն Թռիչք դեպի անդունդ, այո, իհարկե ունեցանք, սա թռիչք էր դեպի անդունդ, որովհետև անդունդի եզրին հասնելու համար ամբողջ խորությամբ այն ընկալելու համար պետք է թռնել դրա մեջ։ իրենք թռիչքաձև են ընկնում անդունդ, միանգամայն համաձայն եմ։ Պարոն Գրիգորյան, տեսեք, երբ մենք խոսում ենք, որ աշխատող մարդիկ, նույն պետական ապարատը, հա, նույն ուսուցիչները, որոնց կարող են ստիպել, որպեսզի իրենց այդ խղճուկ աշխատավարձից նաև այդ տեստերի արժեքը տան, ես կուզեի մենք մի փոքր խոսենք, թե որքանով է, չգիտեմ, արդյոք սա իրավաբանության ոլորտից է, բայց կուզեի, որպեսզի դուք ճշտեիք։ Ուսանողներին դա պարտադրել է, հա, որքան ես գիտեմ, նման մտադրություն կա նաև ուսանողների հանդեպ, կամ պատվաստվել, կամ ամիսի 2 անգամ հանձնել այդ տեստերը եւ նորից վճարվի։ Ուսանող է, նա որևէ եկամուտ չունի, դեռ ավելին նա իր ուսման համար վճարում է։ Այս դեպքում, բացի ձեր նշած այդ իրավական հիմքերից, կարող է նաև այլ կերպ բողոքարկվել նման որոշումը։ Տեսեք, կան տարածված միֆեր, որ անձին կարող են ազատել աշխատանքից, եթե նա չի պատվաստվում, կամ կարող են Ներողություն, բայց ես անձամբ օրինակ ստացել էի ահազանգ Պետական եկամուտների կոմիտեի տեսուչեր, որը գրել էր ինձ, որ իրեն ասել են, եթե չպատվաստվես, աշխատավարձից չեն զրկում, բայց պարգևավճարի զրկում են։ Իսկ մենք գիտենք, որ այնտեղ վարձատրության համակարգը այնպիսին է, որ պարգևավճարը նույնիսկ ավելի բարձր է, քան աշխատավարձը, եւ փաստացի այդ մարդու եկամուտը հենց աշխատավարձ գումարած պարգևավճար է։ Ցավոք սրտի, պարգևավճարների վերաբերյալ, եթե Այո, կարող են զրկել այնուամենայնիվ։ Եթե չկա կատարողական աշխատանքի արդյունավետության գնահատման մեխանիզմով պարգևավճարային համակարգ եւ այն կրում է բացառապես հայեցողական բնույթ, այո, կարող են զրկվել պարգևավճարից, բայց այն, որ կարող են աշխատանքից ազատել, լուծել համալսարանների հետ կնքած պայմանագիրը կամ աշխատավարձ չվճարել, դրանք սին միֆեր են։ Վերցրեք աշխատանքային օրենսգիրքը, տեսեք, թե ինչ հիմքերով կարող է գործատուն միակողմանի լուծել աշխատողի հետ աշխատանքային պայմանագիրը։ Պատվաստված չլինելը չի կարող եւ լինել այդ հիմքերից մեկը, չի կարող ավելացվել այնտեղ, եթե ինչ որ մի հարթ ուղեղային ցալքեր ունեցող անձ որոշի նման փոփոխություններ անել, դրանք ծիծաղելի կլինեն, եւ չկա այնպիսի մի հիմք, որը թույլ կտա անձին ազատել աշխատանքից կամ առավել եւս չվճարել նրա աշխատավարձը չպատվաստված լինելու հիմքով։ Կրկին անգամ եմ ասում, ես պատվաստվելու կամ չպատվաստվելու քարոզ չեմ անում։ Ես ասում եմ, որ քաղաքացիները ունեն իրավունքներ եւ ցանկացած քայլ, որը արվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, նրանց նկատմամբ եւ նրանց հանդեպ, պետք է համապատասխանի առաջին հերթին Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ ըստ աստիճանակարգման համապատասխան նորմատիվ իրավական ակտերին։ Դա կլինեն միջազգային պայմանագրեր, սահմանադրական օրենքներ կամ ավելի ցածր իրավական ուժ ունեցող նորմատիվ իրավական ակտեր։ Այսինքն ուսուցիչը կարող է հրաժարվել եւ պատվաստվելուց եւ այդ տեստերը հանձնելուց։ Պարզապես ասի, որ ինքը ոչ չի պատրաստվում եւ ամիսի 2 անգամ վճարել այդ տեստերի համար եւ նաեւ չի պատրաստվում ինքը պատվաստվել։ Հրաժարվելու դեպքում ենթադրում եմ, որ վարչական պատասխանատվության կենթարկվի ուսուցիչը, բայց յուրաքանչյուր ոք ունի իր իրավունքների արդյունավետ դատական պաշտպանության իրավունք, որը ամրագրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Հասարակության խնդիրը այն է, որ բոլորը ցանկանում են կանխել խնդիրը, մինչդեռ չեն ցանկանում պայքարել խնդիրը վերացնելու եւ իրանց խախտված իրավունքները ոտնահարելու համար դրա դեմ պայքարել, այսինքն վերականգնել իրենց խախտված իրավունքները։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքները խախտվում են, նրանք ազատ են դիմելու Հայաստանի Հանրապետության դատարաններ եւ վերականգնել իրենց խախտված իրավունքները։ Տեսեք, պարոն Գրիգորյան, ամեն դեպքում ես համաձայն եմ ձեզ հետ, ինքս կողմնակից եմ հարցերը գրագետ իրավական դաշտում լուծելու, պատրաստ եմ դրան գնալ ու գնալ մինչև վերջ։ Բայց մենք հիանալի գիտենք, որ նույն դպրոցներում, հա, որ վաղուց կոլեկտիվները ձևավորվել են, կամ պետական ապարատում, որտեղ մարդիկ չեն ուզում ընկնել քաշքշուկի մեջ։ Մենք գիտենք, որ դատական գործընթացները բավականին երկար են տևում։ Որքանով կլինի արդյունավետ, որ մի քանի մատների վրա հաշված անհատներ, այսպես ասեմ, բարձրաձայնել իրենց իրավունքները եւ գնան մինչեւ վերջ։ Միգուցե ավելի ճիշտ կլինի, որպեսի ինչ-որ ընդհանուր բողոքի ալիք բարձրանա, որովհետեւ որքանով որ ես նայում եմ, ճիշտ է, մեդիա դաշտը կարծես լռում է այդ մասին, բայց Եվրոպայի խոշոր քաղաքներում հիմա բավականին մեծածավալ ցույցեր են ընթանում հենց այս անհարկի սահմանափակումների եւ պատվաստումների պարտադրանքի դեմ, կանաչ անձնագրերի դեմ։
Ասեք, ինչ վերաբերվում է սահմանափակումներին, մենք տեսանք ամբողջ աշխարհի օրինակով, այդ թվում Հայաստանի օրինակով, որ սահմանափակումները որևիցե կերպ չկանխեցին Այո։ վարակի տարածումը, որևիցե կերպ։ Գուցեև շատ դեպքերում ընդհակառակը նպաստեցին դրան, դե ինչ տնտեսական ահռելի եւ մասամբ անվերականգնելի հարվածներ հասցրեցին Հայաստանի առանց այդ էլ ոչ զարգացած տնտեսությանը, յուրաքանչյուր քաղաքացի կարող է իր կաշվի վրա զգալ, բացառությամբ այն անձանց, ովքեր շատ արագ զբաղեցրեցին որոշակի պաշտոններ եւ ձևավորելով բարձր եկամուտ չեն տեսնում եւ ենթադրում են, որ Հայաստանում կա թռիչքային տնտեսական աճ, դա իհարկե հեքիաթի ժանրից է։ Ինչ վերաբերում է բողոքի ալիքներին, քաղաքացիները ունեն հավաքների ազատության իրավունք, դա Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ երաշխավորված է, դրանց արդյունավետությանը ես չեմ անդրադառնա, սակայն կասեմ, որ ամեն դեպքում ցանկացած բողոք, հավաք եւ գործողություն պետք է զուգորդված լինի իրավաբանությամբ, իրավագիտությամբ եւ մասնագիտական գործունեությամբ, որովհետեւ մեկը մյուսին լրացնում է։ Չի կարելի մի գործունեություն ծավալել եւ առանց դրա մասնագիտական համապատասխան աշխատանքներ իրականացնելուն։ Հակառակ դեպքում կբախվեն անհաջողության։ Ձեր կարծիքով այս պայմաններում, ինչպես դուք նշեցիք, երբ մեր սահմաններին իսկական պատերազմ է ընթանում, մենք շարունակ նոր տեղեկություններ ենք ստանում Հայաստանի տարբեր մարզերից, ադրբեջանական զորքերի որոշակի առաջ խաղացման կամ դիրքերի ամրապնդման մասին, զոհերի մասին, այսօր եւս ցավոք ունենք 3 զոհ, դեռ հասկանալի չի թե ինչ պայմաններում են զոհվել այդ ժամկետային զինծառայողները, որքանով էր նպատակահարմար նման կարանտինային ռեժիմի նորից հսկողության ուժեղացումը, հա, եւ արդյոք դա պետք էր անել հենց այս պայմաններում։ Միգուցե հնարավոր լիներ գտնել ինչ-որ շատ ավելի ուրիշ ճանապարհ, որովհետեւ այս պայմաններում ես չեմ պատկերացնում, թե մենք ինչպես կարող ենք դիմակայել այս մարտահրավերներին, որ մենք ունենք։ Ես հիշում եմ, երբ անցյալ տարի այդ դիմակի կրելը դարձավ պարտադիր, նույն այդ թոքաբորբեր եւ այլ հիվանդությունները, որոնք բացառապես կորոնայի անվան տակ էին գրվում, եւ ես հիշում եմ, թե Հայաստանում ինչ իրավիճակ էր տիրում այդ ժամանակ, փաստացի, այսպես ասեմ, կոլեկտիվ իմունիտետը, հա, կարելի ասել, որոշակի չափով այդ իմունիտետը փաստացի ընկավ։ Հիմա նման պայմաններում, երբ մեզ առավել քան հարկավոր է այդ համախմբվածությունը, առավել քան հարկավոր է, որպեսզի հնարավորինս մի կողմ դրվի ցանկացած տարաձայնություններ, որպեսզի հնարավոր լինի իսկապես դիմակայել այդ սարսափելի մարտահրավերներին, որքանով է ճիշտ նորից այս կարանտինի եւ պատվաստումների թեմայով պառակտել, բաժանել հասարակությանը, դեռ չեմ խոսում ուրիշ խնդիրների մասին, առողջական կամ բարոյահոգեբանական խնդիրների մասին։ Եթե ուզում եք իմ կարծիքը իմանալ, ապա սա Հայաստան այն իրավիճակում չէ, որպեսզի Հայաստանի առաջնային խնդիրը կորոնավիրուսը չէ, առավել եւս դիմակները չեն, առավել եւս պատվաստումները չեն։ Հայաստանի Հանրապետության գլխին կախված է Դամոկլյան սուր, Ադրբեջանի ագրեսիայի տեսքով, ինչը ապացուցվում է նրանով, որ մենք սահմաններին ունենում ենք զոհեր, ունենում ենք ագրեսիա, ունենք Հայաստանի Հանրապետության տարածք դեռևս մայիսին ներխուժած 1000 կամ գուցե արդեն ավելի մեծ խումբ, ադրբեջանական թշնամու դիվերսիոն խումբ, եւ այս պահին մտածել ինչ որ հիվանդության կանխման մասին, այն դեպքում, երբ դրա կանխել փորձող անձանց գործողությունների արդյունքում վիրուսը տարածվել է, արդեն անհետեթություն է։ Մենք բոլորս էլ հիշում ենք, երբ հայտարարվում էր, որ դա ընդհանրապես սովորական վիրուս է, կարելի է պինցետ օգտագործել, տնական օղի օգտագործել, երբ այդպիսի արձագանքներից հետո տեսանք, թե ինչ իբր կառավարության հրապարակած տվյալներով ինչպիսի արդյունք եւ որքան քանակի մարդ է մահացել կորոնավիրուսի արդյունքում, եւ հիմա այդ նույն մարդիկ հայտարարում են, թե իրենք փորձում են կանխել կորոնավիրուսը, արդեն իսկ առաջանում է տրամաբանական խնդիր։ Այդ մարդկանց գործունեության արդյունքում կորոնավիրուսից մահացել է, եթե չեմ սխալվում, 4000-ից ավելի մարդ։ Իրենց կորոնավիրուսի կանխելուն ուղղված գործողությունների արդյունքում է այդքան մարդ մահացել։ Հիմա եւս քանիսը պետք է մահանա, որպեսզի այդ մարդիկ հասկանան, որ իրենք չեն կարողանում կանխել ոչ կորոնավիրուսը, ոչ թշնամու ագրեսիան, իրենց մոտ չի ստացվում կանխել այն, ինչ վտանգ է ներկայացնում թե Հայաստանի Հանրապետության, թե հայ ազգի համար առհասարակ։ Ընդհակառակը, նրանց գործողությունների արդյունքում դիտավորյալ թե անզգուշությամբ վնասվում է Հայաստանի Հանրապետության շահը եւ հայ ազգի շահը։ Դուք այստեղ միայն անփութություն եք տեսնում։
Ես այստեղ շատ երևույթներ եմ տեսնում, շատ փոխկապակցված գործողություններ եմ տեսնում, դրա մասին բազմիցս հրապարակային խոսել եմ եւ չեմ գտնում, որ պետք է մի բան անընդհատ կրկնել, որովհետեւ մարդիկ օգնում են դրանից։ Եթե մինչև այժմ քաղաքացիները չեն հասկացել ինչ է կատարվել ու ինչ է կատարվելու, ապա անընդհատ նույնը կրկնելով նրանց մոտ ոչինչ չի փոխվի։ Ցավոք սրտի։ Բայց կարծում եմ դուք կհամաձայնեք, որ կորոնան եւ դրա հետ կապված այդ բոլոր գործողությունները միայն առողջապահական խնդիրներ չէ, որ լուծում են, որովհետեւ մենք կարծում եմ վաղուց հասկացել ենք, որ այստեղ նախ եւ առաջ քաղաքական խնդիրներ են լուծվում։ Կորոնավիրուսի հետ կապված քաղաքական խնդիր կարելի է տեսնել այնտեղ, որ պատվաստանյութերը տարբեր են, բայց ինչ որ երկիր չի ընդունում տվյալ պատվաստանյութը, մյուս երկիրը չի ընդունում առաջին երկրի արտադրած պատվաստանյութը, ինչը կարող է քաղաքացիների մոտ իհարկե ընդ որում համաշխարհային հանրույթի մոտ ողջամիտ կասկած առաջացնել դրա արդյունավետության վերաբերյալ։ Քանի որ եթե կա պատվաստանյութ, ապա աշխարհի պետությունները պետք է գան համաձայնության դրա վերաբերյալ, եթե իրոք այդ պատվաստանյութը ուղղված է կորոնավիրուսի դեմ պայքարին։ Իսկ մենք ունենք իրավիճակ, երբ X պետությունը պնդում է, որ բացառապես իր պատվաստանյութն է ամենաանվտանգը եւ օգտակարը, Y պետությունը պնդում է հակառակը, իր պատվաստանյութն է սկսում գովերքել եւ փնովում է մյուս երկրի պատվաստանյութը։ Եվ ամենահետաքրքիրն է, որ որևէ մեկը չգիտի այդ պատվաստանյութերի բաղադրությունը, բայց այդ վեճերը գնալով շատ ավելի թեժանում են։ Պատվաստանյութերի բաղադրությունը պետք է փակցված լինի դրա փաթեթի կամ այն իրի վրա, որի միջոցով այն չի լինում իրականում, եւ ես գիտեմ, որ չի լինում որևէ պատվաստանյութի դեպքում։ Ես գիտեմ անգամ, որ նման օրենք գոյություն ունի, որը արգելում է պատվաստանյութերի բաղադրությունը հրապարակել։ Ես դες հետ լիովին համաձայն եմ, որ մենք չպիտի մտնենք հիմա առողջապահության ոլորտ, այն ինչը վերաբերում է կարանտինին կամ պատվաստանյութերին, որովհետև բնականաբար ոչ դուք եք բժիշկ, ոչ ես եմ բժիշկ, բայց ամեն դեպքում բժիշկ չլինելով հանդերձ, մենք առողջ դատողականություն ունենք եւ երբ ուսումնասիրում ենք փաստերը, հա, մենք տեսնում ենք, որ համեմատած նախորդ տարիներին, երբ չկար դեռ այս կորոնավիրուսը, համարյա նույն չափի մահեր էին, հա, ըստ վիճակագրության, կամ երբ հիմա հրապարակում են կորոնայից մահացածների թիվը, մենք տեսնում ենք, որ մոտարապես նույնքան չափով քչացել են մյուս թոքաբորբային հիվանդություններից մահացած մարդկանց թիվը, հա, մյուս, չգիտեմ, գրիպի տեսակներից, այո, մահացած մարդկանց թիվը։ Արդյոք սա չի նշանակում հենց այդ միտումը իմ ասած, որ պարզապես վերցնում են այդ մարդկանց, ես չգիտեմ, դեռ մինչև հիմա պահպանված է այդ արգելքը դիահերձման, թե հանել են արդեն, բայց գիտեմ, որ անգամ դիահերձում չեն թույլ տալի, որպեսզի հասկանալի լիներ, թե մարդը ինչից է մահացել։ Բայց արդյոք ձեզ չի թվում, որ պարզապես վերցնում են այդ մարդիկ, ովքեր մահացել են տարբեր հիվանդություններից եւ իրենց բոլորին գրում են պարզապես կորոնայի տակ, անցկացնում են կորոնայի տակ։ Որպես մասնագիտությամբ իրավաբան ես կարող եմ պնդել այն, ինչի փաստերը ունեմ։ Ես չեմ կարող ասել, թե այլ հիվանդություններից մահացած անձանց վերագրում են կորոնավիրուսից մահացած լինելու հանգամանք, թե ոչ։ Սակայն եւ չեմ կարող անգամ հաստատել կամ հերքել պատվաստանյութերի արդյունավետությունը։ Ես գտնում եմ, որ յուրաքանչյուր ոք պետք է ազատ ընտրի։ Ինքը ցանկանում է պատվաստվել, թե ոչ, քանի որ ինքնին արդեն հարկադրանքի թեման թե պատվաստման, թե դիմակների բերում է հասարակության նոր պառակտման, բացի այն, որ հարկադրանքը, թե դիմակների, թե պատվաստումների հակասահմանադրական է եւ խախտում է անձի հիմնարար իրավունքներն ու ազատությունները, մյուս կողմից այն բերում է պառակտման, քանի որ կարծիքների բաժանվածությունը երկու հիմնական խմբերի, թե մասնագիտական հանրույթների, թե հասարակության ոչ մասնագիտական շերտերի արդյունքում բերում է բախման, երբ անձիկ իրենց կարծիքով սխալ գործողություն կատարած անձանց դիտարկում են որպես ի վնաս իրեն գործող անձ։ Եվ մենք ունեցել էինք դեպք Երևանում, երբ հանրային տրանսպորտում դիմակ չկրելու համար անձ էր դանակահարվել։ Պատկերացնում եք, եթե սկսվի նույն գործընթացը արդեն պատվաստումների վերաբերյալ եւ հրապարակված թվերով, թե որքան անձ է վարակվում օրեկան, մարդիկ սկսեն միմյանց նայել իբրև թշնամի կամ վտանգի պոտենցիալ աղբյուր։ Մարդը չի կարող վտանգի պոտենցիալ աղբյուր լինել։ Դա բացառված է։ Եթե հիշում եք, անցյալ տարի Արսեն Թորոսյանը անգամ նման գիծ էր տանում եւ կոչ էր անում բոլորին դիմացի մարդուն որպես պոտենցիալ վտանգ տեսնել այդ մարդու մեջ։ Անգամ նման գրառում էր արել իր Facebook-յան էջում։ Ես մարդկանց մեջ վտանգ չեմ տեսնում, վտանգ եմ տեսնում մարդակերպ արարածների մեջ, ովքեր մարդու դիմակի տակ իրականացնում են հակամարտկային
եւ մարդկության դեմ ուղղված գործողություններ, բայց մարդկանց մեջ այս վտանգ չեմ տեսնում։ Այո, միանգամայն համաձայն եմ ձեզ հետ եւ այդ գրառումն էլ սարսափելի հակամարտկային գրառում էր, մոտավորապես այսպեսի մի բան էր գրել, որ պատկերացրեք, որ ձեր դիմացի մարդը վարակված է, պատկերացրեք ինչ կլինի ձեզ հետ, պատկերացրեք, որ ինքը վտանգավոր է եւ այլն եւ այլն։ Պարոն Գրիգորյան, ես կուզեի, որպեսզի մենք մի փոքր խոսեինք ներկա իրավիճակի մասին։ Մենք տեսնում ենք, որ չնայած Հայաստանի կառավարության կողմից հնչող խաղաղասիրական կոչերին Ադրբեջանը շարունակում է իր ռազմատենչ մարտավարությունը։ Շարունակ, ես կասեի նույնիսկ թերևս ամեն օր Ադրբեջանի նախագահի կողմից հայտարարություններ են հնչեցվում, որ Երևանը, Սևանը, Գորիսը դրանք ադրբեջանական հողեր են, իրենք անպայման գալու են։ Բացի նրանից, որ ինքը արդեն բացի-բաց խոսում է ապաշրջափակման, չգիտեմ, այնտեղ միջանցքների, երկաթուղու եւ ճանապարհների, որոնցով ինքը միանալու էր եղբայրական Թուրքիայի հետ, նաեւ բացի-բաց երկրի նախագահը խոսում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը բռնազավթելու մասին։ Արդեն մի մասը բռնազավթել են որոնք։ Փաստացի, այո, ես կուզեի, որպեսզի դուք այս խնդիրը նույնպես դիտարկեիք հենց իրավական ոլորտում եւ մի հարց, որ անձամբ ինձ շատ է հուզում, Արցախյան պատերազմի ելքը բնականաբար բոլորս հրաշալի գիտենք, սակայն ինչ կապ ունի դա Հայաստանի Հանրապետության սահմանների հետ։ Ինչու են հիմա վերաձևում Հայաստանի Հանրապետության սահմանները։ Մենք հրաշալի գիտենք նաև Նիկոլ Փաշինյանը ինքը հայտարարեց, որ պատրաստում են նոր փաստաթուղթ ստորագրել եւ կարծում եմ 95%-ով համոզված եմ անձամբ, որ այդ նոր փաստաթուղթը վերաբերելու է հենց Հայաստանի սահմաններին։ Ինչ կարծիք ունեք այս մասին եւ ինչպես կարելի է, չգիտեմ, այնպես անել, որպեսզի այս աղետը նոր աղետ չգա մեր գլխին։ Ինչ վերաբերվում է սահմաններին եւ ադրբեջանական ագրեսիային, ապա Բաքվի դիկտատորի խոսքերը ակնհայտ պարունակում են ագրեսիվ պատերազմի կոչեր, որը միջազգային քրեական իրավունքով արգելված արարք է։ Ուրիշ բան, որ այն միջազգային հանրությունը, որը գոյություն ունի, բայց որը անընդհատ մատնանշվում էր խաղաղասիրական եւ թուրքական քարոզ իրականացնող անձանց կողմից, թե միջազգային հանրությունը չի ընդունի կամ միջազգային հանրությունը կպաշտպանի մեզ, ուրիշ բան, որ այդ հանրությունը որևիցե կերպ չի արձագանքում, ինչը ակնհայտ է, որ պայմանավորված է կոռուպցիոն ռիսկերով, այսինքն Բաքուն ապահովում է իր հովանավորների նավթով, գուցե եւ այլ օգտակար հանածոներով եւ դրա դիմաց ստացել է գործունեության ազատություն, գործողության ազատություն։ Այս պարագայում Հայաստանի Հանրապետության անկախության եւ սահմանների պաշտպանությունը կարծես թե հանձն է առել բացառապես հայ զինվորը եւ հայոց բանակը միաժամանակ մենք տեսնում ենք որ Լեռնային այն հատվածը որը մնացել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից պաշտպանում են ռուսական խաղաղապահ զորքերը խաղաղապահ զորքերը ապահովում են այնտեղ ապրող բնակչության անվտանգությունը Ադրբեջանը ունի մի հստակ նպատակ հնարավորինս շուտ հաղթողի դիրքերից կնքել խաղաղության պայմանագիր այն ինչ չկատարվեց 1994 թվականին Հայաստանը այդ ինչ չկատարեց Հայաստանը փորձում է անել Ադրբեջանը եւ պարզ է քանի ցանկացած հաղթանակի դեպքում սկսվում է հետ հաշվարկ ինչը տրամաբանական է այսինքն պաթոսը եւ հաղթանակի զգացումը հաղթող կողմին տանում է դեպի թուլացման իսկ հակառակորդ կողմը եթե ազգային ղեկավարություն ունի, փորձում է սխալներից դասեր քաղել եւ հզորանալ։ Ինչը մեր դեպքում իհարկե ակնհայտ է, տեսնում ենք, որ չի լինում, ոչ թե առայժմ չի երևում, չէր երևում եւ մոտակա ապագայում այն ապագայում, որը եկավ, չի էլ նախատեսվում կարծես թե, որովհետեւ անընդհատ խոսվում է, որ ռևանշ չի լինելու, խոսվում է, որ մենք ոչ մի տարածքներ չենք ցանկանում գրավել, բայց այստեղ խոսքը տարածքներ գրավելու մասին չէ։ Խոսքը Հայաստանի Հանրապետության տարածքները, որոնք օկուպացվել են Ադրբեջանի կողմից վերադարձնելու մասին է։ Դա տարածքի գրավում չէ, դա տարածքի ազատագրում է։ Ադրբեջանը լավ իմանալով որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը իր մասը չի կազմում, անընդհատ օգտագործում է ազատագրում բառը, որպեսզի միջազգային հանրությանը ցույց տա, լեգիտիմացնի իր գործողությունները, որ Արցախյան պատերազմը ոչ թե միջազգային ագրեսիա էր Ադրբեջանի կողմից, այլ ազատագրական պայքար։ Մինչդեռ Հայաստանի Հանրապետությունը, որ անգամ Արցախյան երկրորդ պատերազմից հետո կորցրեց տարածքներ բուն Հայաստանի Հանրապետության տարածքից,
Հայտարարվում է երկրի ղեկավարի մակարդակով, որ մենք չենք պատրաստվում տարածքներ գրավել։ Տարածքներ գրավել պետք չէ։ Ոչ մեկի տարածքը պետք չէ։ Մեզ պետք է մեր տարածքները ազատագրել։ Ես ինքս համաձայն եմ, որ տարածքներ գրավել պետք չէ, պետք է ազատագրել մեր այն տարածքները, որոնք օկուպացված են Ադրբեջանի կողմից։ Դուք նկատի ունեք նաև նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ամբողջությամբ, որովհետև այդ մարզի մեջ համենայն դեպս մտնում են Շուշին եւ Հադրութը։ Իհարկե, բացի դրանից, բանակցային գործընթացում միայն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանը չի դիտարկվել, օրինակ կար տարբերակ, երբ որ 5 շրջաններն էին հանձնվում Ադրբեջանին եւ Բերձորի եւ Քարվաճարի շրջանները մնում էին այնքան որպես երաշխիք, որ կայացվի հանրաքվե Լեռնային Ղարաբաղում։ Հիմա մենք ունենք իրավիճակ, երբ անգամ Լեռնային Ղարաբաղը ունե չմնաց հայկական, դրա մի փոքր մասը ընդամենը մնաց, իսկ Ադրբեջանի հարձակողական բնույթի գործողությունները ընդամենը փորձ են անում արագացնել Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի կնքումը։ Մինչդեռ այդ խաղաղության պայմանագիրը, որը անվանապես լինելու է խաղաղության պայմանագիր, իրականում լինելու է Հայաստանի կործանման ժամանակացույցը։ Եվս մի կապիտուլյացիոն փաստաթուղթ ստացվում է։ Սա արդեն Հայաստանի կործանումն է լինելու, վերջնական գործանումն է լինելու, որովհետև եթե Հայաստանի Հանրապետությունը ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կամ օրինակ նախատեսեց, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքները բացառությամբ Լեռնային Ղարաբաղի հատվածի եւ դա թողում են արդեն հետագա բանակցությունների, անգամ այդ տարբերակով փորձելու են հող ստեղծել նրա համար, որպեսզի նոյեմբերի 10-ի հայտարարության 4-րդ կետով նախատեսված ռուսական կայազորերի արկայության անհրաժեշտությունը վերանա։ Ինչի պայմաններում ռուսական կայազորին կարող է Ադրբեջանը, որը ընդհանրապես չի ողջունում ռուսական կայազորի արկայությունը Արցախում, Ադրբեջանը կարող է պնդել, որ ռուսական կայազորը պետք է հեռանա, քանի որ կա խաղաղություն։ Իսկ քանի որ Հայաստանից անընդհատ պնդում են, որ խաղաղություն պետք է, Հայաստանը ներկայիս ղեկավարության մակարդակով առնվազն տրամաբանորեն պետք է որ համաձայնի։ Դրանից հետո կարող է Ադրբեջանը հաշված օրերի ընթացքում օկուպացնել արդեն այն, ինչ մնացել է Լեռնային Ղարաբաղից եւ ինչու ոչ Սյունիքի մարզը ամբողջությամբ։ Եվ դրանով կավարտվի Հայաստանի Հանրապետության պատմությունը։ Ադրբեջանը Հայաստանի սահմանների հանդեպ իր հավակնությունները շատ հաճախ վկայակոչում է այդ հավակնություններին որպես հիմք է բերում ինչ-որ քարտեզներ, որոշակի թվականների։ Այ որքանով են դրանք իրավաչափ ձեր կարծիքով։ Ադրբեջանական կողմի ներկայացրած փաստերը սին են, սակայն խնդիրը կայանում է նրանում, որ շնամին Ինչպես է դա անցալվում, այսպես կոչված հենց այդ նույն միջազգային հանրության կողմից, հա։ միջազգային հանրությունը ոչ մի արձագանք չի տալիս։ Մենք տեսանք, որ 44 օրվա ընթացքում երեխաներ էին զոհվում Արցախում, մատաղ էր լինում մի ամբողջ երիտասարդ սերունդ եւ ընդամենը կոչերի մակարդակով ընդ որում երկկողմանի կոչեր էին, այսինքն Հայաստանի Հանրապետությանը նույնպես կոչ էին անում դադարեցնել կրակը, երբ Հայաստանի Հանրապետության կրակը կրում էր բացառապես ինքնապաշտպանական բնույթ։ 21-րդ դարը ոչնչով չի տարբերվում 3-րդ, 2-րդ դարից, ինչու ոչ մեր թվարկությունից առաջ 8-րդ դարից։ Եթե մենք այսօր ունենք համացանց, հեռուստատեսություն, էլեկտրականություն, դա դեռ չի նշանակում, որ դարը փոխվել է եւ փոխվել են աշխարհի կանոնները։ Ուժեղները միշտ թելադրում են խաղի կանոնները։ Թույլերը ստիպված են լինում խաղալ ուժեղների խաղի կանոններով։ Ոչինչ չի փոխվել այդ հատվածում։ Եվ մի հարց եւս, որ շատ է հուզում մեր հեռուստադիտողներին, պարոն Գրիգորյան, դուք կարծում եք, որ բանակցությունների միջոցով այնուամենայնիվ հնարավոր կլինի հասնել նույն Շուշիի եւ նույն Հադրութի վերականգնմանը այժմյան տարածքում, որի մասին բավականին շատ էր խոսվում վերջերս։ Համենայն դեպս դա խոսվում էր նախընտրական քարոզարշավում ընդդիմության կողմից։ Այսինքն մենք ունենք այդ բավարար իրավական հիմքերը։ Երբ մենք խոսում ենք Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի տարածքային ամբողջականության մասին, ապա պետք է նշել, որ այո, կան բավարար իրավական հիմքեր առնվազն Շուշին եւ Հադրութը բանակցային ճանապարհով վերադարձնելու համար։ Բացի այդ, կա հնարավորություն ստեղծելու ավելի լայն մարդատար միջանց կամ փրկության օղակ, խոսքը գնում է Բերձորով Լեռնային Ղարաբաղը Հայաստանի Հանրապետությանը կապելու մասին։ Վերջապես բազմիցս ՄԱԿ-ի տարբեր բանաձևեր, որոնք դատապարտել են հայկական զորքերի գործողությունները, ցավոք սրտի, դրանք վերաբերել են ոչ թե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին, այլ վերաբերել են հարակից 7 շրջաններին, որոնք մեզ համար իհարկե հայրենիք են,
բայց երբ խոսում ենք միջազգային իրավունքի լեզվով, իհարկե պետք է շատ բարձր պահել այն պահանջը, որը մենք ներկայացնում ենք։ Թեև այս կառավարությունը նման որևիցե պահանջ չի ներկայացնում, սակայն ուժեղ կառավարություն եւ ուժեղ անհատներ ունենալու դեպքում, այո, բանակցային ճանապարհով նույնպես հնարավոր է վերադասնել թե Շուշին, թե Հադրութը։ Ընդ որում դա կարող է լինել ընդունելի տարբերակ աշխարհի համար, քանի որ իրենից կներկայացնի կոմպրոմիսային տարբերակ, այսինքն Ադրբեջանը արդեն իսկ պատերազմի արդյունքներով ստացել է 7 շրջան գումարած Շուշին եւ Հադրութը, գոնե Շուշին եւ Հադրութը կվերադարձվի, սակայն ամեն դեպքում կան բազմաթիվ այլ խնդիրներ, օրինակ Քարվաճառը ինքը իրենից ներկայացնում էր պաշտպանական գիծ թե Հայաստանի Հանրապետության համար, թե Արցախի Հանրապետության համար։ Եվ մենք գիտենք, որ երկրորդ ճանապարհը, որը կապում էր Հայաստանի Հանրապետությունը Արցախին, անցնում էր հենց Քարվաճառով։ Քարվաճառի ճանապարհի առկայությունը էականորեն հեշտացնում էր Արցախ ուղարկող մատակարարումը, օգնությունը եւ ավելի էր ամրապնդում Հայաստան-Արցախ տրանսպորտային կապը։ Առանց այդ ճանապարհի նույնպես շարունակում է խնդրահարույց մնալ Հայաստանի եւ Արցախի միջև արդյունավետ կապի ապահովումը, ինչն էլ հանգեցնում է եւ հանգեցնելու է արդյունավետ պաշտպանության բազմաթիվ հիմնախնդիրների։ Իհարկե, հատկապես եթե հաշվի առնենք, որ հենց Քարվաճառի կորուստի պատճառով հիմա ամբողջ այդ գիծը, սահմանը Վարդենիսով որ անցնում է, այդ պայմաններում մարդիկ շատ չեն կարողանում պարզապես ապրել եւ շարունակ լարվածություն է տիրում հատկապես այդ հատվածում։ Մենք եթե հիշում եք նոյեմբերի 10-ի դրությամբ անգամ Քարվաճառում որևիցե կորուստ չենք ունեցել։ Այո։ Ընդ որում տարածքների մեծ մասը, որոնք նոյեմբերի 9-ից Քարվաճառ ուղղակի թղթով գրչի մի հարվածով Քարվաճառը, նաեւ Աղդամը եւ առհասարակ այն տարածքները, որոնք Թշնամին ընդամենը օկուպացրել էր նոյեմբերի 10-ի դրությամբ Արցախի ընդամենը 10%-ը եւ Շուշին, որը հանձնվել էր փաստացի եւ բոլորը հաստատեցին, այո, որ Շուշին հանձնվել է, դա եղել է պատերազմը կանգնեցնելու պայման ըստ իրենց ներկայացրածի, բայց նոյեմբերի 10-ի դրությամբ անգամ օկուպացված էր մեր տեսած Արցախի, նախապատերազմյան Արցախի 10%-ը, այսինքն մոտավորապես 2-ից 3000 քառակուսի կիլոմետր տարածք։ Նոյեմբերի 10-ի հայտարարության ստորագրումից հետո 12500 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող Արցախից մնաց 2500-ից 2800 քառակուսի կիլոմետր ունեցող տարածք, այսինքն մեծագույն մասը Արցախի ոչ թե ընկավ պատերազմի արդյունքում եւ դրա համար թող ոչ ոք չհամարցակվի հայ զինվորին մեղադրել դրանում։ Հայ զինվորի սխրանքը նորից չի կարելի ուրանալ, այլ ընկավ հայտարարության ստորագրողներից մեկի թույլ կամքի եւ Թշնամի պետության ղեկավարի ճնշման արդյունքում։ Համաձայն եմ ձեզ հետ եւ կուզեի հատկապես շեշտել ձեր վերջին խոսքերը հայ զինվորի սխրանքի մասին, իսկապես մենք այս անգամ եւս ականատես եղանք, որ հայ զինվորը աշխարհի ամենակաջ, ամենամարտունակ, ամենահայրենասեր, ամենաանվախ, ամենաարի զինվորն է, անկախ նրանից թե քանի տարեկան էին, 18-ից 20 տարեկան երեխաներ էին նրանք, թե արդեն փորձառու, բավականին փորձառու սպաներ էին։ Շնորհակալ եմ շատ, պարոն Գրիգորյան, ինձ հյուրընկալվելու համար եւ շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ եթերում ազգային հայեցակարգ հաղորդումներ եւ մենք սահմանադրագետ իրավաբան Վահե Գրիգորյանի հետ փորձեցինք իրավական հարթությունում քննարկել այն լրջագույն խնդիրները եւ մարտահրավերները, որ կանգնած են հիմա Հայաստանի առջեւ։ Դիտեք մեզ առայժմ ամեն 5 շաբթի երեկոյան ժամը 8-ին։ Մնացեք սիրով եւ բարյավ։